Սարգսյան դատարանի որոշման հետ կապված արդեն օրինաչափ եւ ակնկալելի։ Չեմ ուզում մեկնաբանել դատարանի որոշում, փաստաբանները մանրամասն կասեն։ Պարոն Աշոտյան, անդրադառնալով Գյումրիից հետո Փաշինյանի գրառումներին, առատությանը, նաև նախկիններին հասցեին հնչող մեղադրանքներին, այդ նախկինների պնակը դեռ աշխատելու է, կաշխատի այս անգամ։ Ես հասկացա, որ Նիկոլը որոշել է Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան հակամարտության մեջ, այսպես ասած, մտնի, իր ձեռքերը տաքացնի։ Հիշեցի, որ կովիդը դուրս ելավ, ԱՄՆ-ն եւ Չինաստանը, որ իրար մեղադրում էին, թե կովիդին ով բերեց, հաստատ բուն վիրուսից ոչ մեկ կարծիք չէր հարցնում, եւ այստեղ շատ զարմանալի է, որ Նիկոլը որոշել է այստեղ կարծիք հայտնի։ Ցավը այն է, որ այդ վիրուսը, քաղաքական վիրուսը շարունակում է քայքայել Հայաստանի Հանրապետությունը եւ վնաս տալ հայ ժողովրդին։ Ասում է՝ բրաբուս, բրաբուս, ящик, ящик հետ է բերելու։ Ես չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի այսօրվա պահվածքի մեջ իհարկե պետք է խորը տրավմաներ որոնել, ես չգիտեմ մինչև հիմա ինչ է այդ բերել, չեմ էլ, այդ դրա մասին չենք խոսում, որովհետև Նիկոլ Փաշինյանի գոյությունը քաղաքական որպես վտանգ, քաղաքական գոյությունը որպես քաղաքական վտանգ, դա վաղուց ապացուցված փաստ է եւ մնացած ամեն ինչը շոու է։ Ի դեպ գնաց Գյումրի, շատ խնդալու է, ինչքան մարդ պետք է մեծամիտ ու երկրից կտրված լինի, որ փորձի գյումրեցուն սովորացնի իջևանցին կամ երևանցին, թե ում պետք է ընտրել, էլի։ Պետք է շնորհակալություն հայտնել երևի ընդդիմադիր բոլոր պատգամավորների կողմից Նիկոլին, որ գնացել է եւ անձամբ բացահայտել է, որ մեր Սարիկի անվան տակ թաքնված է Ալիևի Նիկոլը, էլի։